Սյունիքը բարձրացրեց դիմադրության դրոշը։ Կիրակի Սյունիքի մարզի Շուրնուխ գյուղում հանդիսավոր արարողությամբ 30 մետր բարձրության վրա տեղադրվեց Հայաստանի դրոշը։ Մենք որոշել ենք ընդգծենք, որ այս հողը պատկանում է հայերին, ասել է Շուրնուխի գյուղապետ Հակոբ Արշակյանը։ Օրերս Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյանը նշել է, որ ադրբեջանական զույի ներկայացուցիչները միշտ պետք է զգան հայերի համախմբվածությունը ու պատրաստակամությունը պաշտպանելու սահմանակից գյուղերը։ Հունվարի 17-ին հայկական երագույնը բարձրացվել է նաև Սյունիքի մարզի Ճակատեն գյուղի տանող ճանապարհին։ Հանդիսավոր արարողությունը վարել է Կապանի քաղաքապետ Գևորգ Փարսյանը։ Օրերս Ալիևը հայտարարել է, որ Հայաստանը խոչընդոտում է Զանգեզուրի միջանցքի բացմանը, բայց մենք կստիպենք նրանց անել դա։ Ալիևի հայտարարությանը Հայաստանի պաշտոնական կողմ պատասխան գրեթե չեղավ։ Փոխարենը Շուրնուխում տեղադրվեց հայկական դրոշ։ Սյունիքի մարզի քաղաքապետերը կողմ հայտարարություններ արեցին։ Սյունիքը վերածվում է Հայաստանի վերջին ամրոցի։ Այդ ամրոցը կանգուն է շնորհիվ սյունեցիների կամքի, ուժի և զենքի։ Իսկ Երևանում ընդդիմությունը արդեն 4 ամիս է պահանջում է Նիկոլի հրաժարականը, պատրաստվելով ընտրությունների։ Արդեն 2 շաբաթ է, ինչ ընդդիմությունը փակել է Բաղրամյան պողոտան, սակայն Հայաստանի սահմանը անցնում է ոչ թե Բաղրամյան փողոցով, այլ Սյունիքով, Տավուշով և Արցախով։ Գուցե ընդդիմությունը, որ դժգոհ է Նիկոլ Փաշինյանի քայլերից, հավաքվեր ոչ թե Բաղրամյան պողոտայում, այլ Շուրնուխում և կանգներ նրանց կողքին, ով բարձրացնում է հայկական դրոշը։ Սյունիքի մարզպետարանը տեղեկացնում է, որ Ադրբեջանի զուն տեղակայվել է ևս մեկ նոր դիտակետ նոր առաջնաձոր գյուղ տանող ճանապարհի աջ հատվածում։ Ինչ քայլեր է ձեռնարկում հայկական կողմը։ Պաշտպանության նախարարը ռուսական ԶԼՄ-ների հետ հարցազրույցի ժամանակ հայտարարում է, որ լավ կլիներ Հայաստանում ռուսական ռազմաբազայի մի մասը տեղափոխվեր Սյունիք, այսինքն հայկական բանակը չի պաշտպանելու իր երկրի սահմանները, իսկ վարչապետը խոսում է միայն ընտրությունների մասին։ Պատգամավորները խորհրդարանում կոչ են անում Հայաստանի անվտանգությանը փոխանցել ռուսական բանակին։ «Դուք ուզում եք, որ մեր սահմանները պաշտպանեն ձեր որդիները, թե ռուս զինվորները»,» խորհրդարանում հայտարարում է պատգամավորական կրծքանշանով հայ տղամարդը։ Հանրահավաքներ կազմակերպողները կարող են հասնել իրենց նպատակին, եթե իրականում ցույց տան, որ պատրաստ են պաշտպանել այն, ինչը հանձնում է Փաշինյանը, սակայն մինչ Սյունիքի տղամարդի կանգնած են երկրի սահմանին, Երևանում չեն խոսում ոչ Սյունիքի, ոչ Արցախի միավորման և ոչ էլ անվտանգության դիվերսիֆիկացման մասին։ Հայաստանի ճանապարհը քայքայած հակասությունը։ Հետ պատերազմյան Հայաստանի ներքաղաքական թեժ իրավիճակը իր բախումնային բարձր ռիսկով հանդերձ, այդուհանդերձ իբրև իրողություն օբյեկտիվ է։ Հարկ է ընդունել, որ տարօրինակ կլիներ ռազմական ծանր պարտություն գրած երկրում չունենալ հետ պատերազմյան ներքաղաքական բարդ ու ծանր վիճակ, թեժ պայքար, առավել ևս, երբ խոսքը վերաբերում է ոչ թե պարզապես պարտության, այլ պարտության, որը բերել է տարածքային զգալի կորստի, և այստեղ էլ բանը լոկ հոգեբանական դաշտում չէ, ինքնին հոգեբանական պարագան էլ չափազանց ծանր է, սակայն դրանից բացի կա քաղաքական հիմնարար գործոն։ Դա այն է, որ պարտության հետևանքով քանդվել է, այսպես ասած, երրորդ հանրապետության անվտանգային ամբողջ կոնցեպտը, ավելին քանդվել է թերևս պետական ամբողջ կոնցեպտը, որովհետև այն խոշոր հաշվով կառուցված է եղել հենց այն առանցքի շուրջ, որի մի զգալի մասը դարձել է պարտության հետևանք։ Միևնույն ժամանակ այստեղ եղել է հայկական անվտանգության խոցելիության հիմնական պատճառներից մեկը։ Բանն այն է, որ առնվազն 2 տասնամյակ և ավելի հայկական պետականության զարգացումը ու անվտանգությունը, դրան ուղված քաղաքականությունը իր գործողությունների և գաղափարաբանական բաղադրիչներով կառուցվել է մի կոնցեպտի վրա, որի հանձնման շուրջ բանակցություն է վարվել Ադրբեջանի հետ, միջնորդ համանախագահների մասնակցությամբ, որոնք համաշխարհային անվտանգության դերակատարներից են, ՄԱԿ, ԱԽ-ը 5 մշտական անդամներից 3-ը։ Ահա այդ խորքային հակասությունն է բերել Հայաստանի համար լրջակ գույն քաղաքական խնդիրների և աստիճանաբար կուտակվող կատակլիզմների։ Բախվելով դրանց, Հայաստանը մի կողմից ներսում, այսպես ասած, սկսել է կարծրացնել կոնցեպտը ներքաղաքական նկատառումներով,
եւ որոշակի արտաքին քաղաքական ազդեցության տակ, իսկ դրսում շարունակել է ըստ էության բանակցել ներքին կոնցեպտին հակադիր դրամաբանությամբ։ Այդ հակասությունը ըստ էության առնվազն ներքաղաքական իմաստով սկսել է քայքայել անվտանգային համակարգը, որովհետեւ այդ համակարգը լոկ բանակը չէ, լոկ սպառազինության ծավալը եւ տեսակը չէ, լոկ զինվորը ու սպան չէ։ Նրանք իդեպ մշտապես եղել են բարձրության վրա եւ թերևս եղել են հայկական պետական անվտանգության կոնցեպտի թերևս միակ հուսալի եւ բյուրեղացված բաղադրիչը։ Բայց անվտանգությունը նաեւ ռազմաքաղաքական միջավայրն է։ Անվտանգությունը ուժային կենտրոնների ռեգիոնալ խոշոր դերակատարների հետ հարաբերությունում համակարգված համադրելի վարկագիծն է, որովհետեւ եթե այդ կենտրոնները լինում են ականատես, թե ինչպես է քաղաքական իշխանությունը երկրի ներսում ավելի ու ավելի շեշտադրում մի կոնցեպտ, որը ավելի ու ավելի հանձնման պատրաստակամության քննարկումներ է անում բանակցային սենյակում, ընդ որում ոչ մի նշանակություն չունի, թե ինչ ակնկալելով այդ հանձնման դիմաց, ապա նրանց մոտ առաջանում է, թող ներվի ասել, հայկական պետականության հանդեպ կոգնիտիվ դիսոնանս, իսկ ուժային կենտրոնները բնականաբար չեն ենթարկվելու դրան, նրանք չեն մնալու շվարած կամ մոլորված, նրանք պարզապես Հայաստանը դուրս են գրելու առանցքային գործընթացների սուբյեկտային կարգավիճակ ունեցող երկրների շարքից։ Ամբողջ խնդիրը այժմ այն է, հայկական պետականության առաջ կանգնած, թե արդյոք Հայաստանը կարողանալու է վերադառնալ շարք այդ իմաստով, եւ հետ պատերազմյան ներքաղաքական թեժ իրողությունները անշուշտ օբյեկտիվ են այդ առումով, որովհետև դրանք պետք է լինեին վերադարձի ճանապարհը, բայց հիմքում այդ օբյեկտիվությամբ հանդերձ ներքաղաքական իրողությունները իրենց բովանդակությամբ բացարձակապես կապ չունեն այդ իրողությունների հետ եւ ընդամենը վերաբերում են որոշակի խմբերի իշխանություն վերադարձի ճանապարհին, իսկ այդ ճանապարհին նրանք ոչ միայն հակված չեն քննարկել Հայաստանի համար այդ լրջագույն խնդիրները, այլ հակառակը, հակված են առավելագույնս խելացնել քննարկման որևէ փորձ, ծածկելով այն միայն հռչակագրային, պաթետիկ, հայրենասիրական լոզունգներով, որովհետև դրանից դուրս քննարկումը նրանց դնելու է հենց պետականության կոնցեպտի եւ պետական քաղաքականության հակասության առաջ ունեցած պատասխանատվության դեմ դիմաց։Ассаламу алейкум, приветствую всех. Я не политик и не люблю лезть в политические дела. В данном случае подхожу к вопросу с человеческой стороны. Мы знаем, недавно велись военные действия между Азербайджаном и Арменией, после чего война неожиданно закончилась, хвала Всевышнему. Многие армянские ребята были без связи, как я знаю, у них не было связи. И они, когда война была окончена, они не знали, что война окончена. Они не имели понимания, что война уже окончена. И оставались как бы на своих позициях. И получается, их уже не в статусе военнопленных как бы держат, а в статусе террористов. Вот. И их ждут их семьи. Навряд ли там 300 человек там, или сколько там, плюс-минус, пытались там, противостоять целому Азербайджану. Меня много политиков знает, много людей. И вот моя просьба, я вот хочу обратиться, кто может повлиять на ситуацию. Хочу, вот, у меня много есть и моих братьев, близких азербайджанцев, и армян много друзей есть у меня, и вообще разных национальностей люди есть. И в данном случае, конечно, я не могу быть безразличен к этому моменту, зная, что ребят ждут их семьи. Они выполняли свой долг. Сейчас их ждут их семьи. И кто может повлиять на эту ситуацию? Хоть чуть-чуть. Не оставайтесь безразличными. Не говорю сделать репост сейчас вот этого видео. Сделайте свое, обращайтесь, просите. Возможно, нас услышат, и мужья вернутся к своим женам,
отцы вернутся к своим детям. Я маленький человек в этом большом мире, но я маленький, не безразличный человек в этом большом мире.